مزاجو برمواتفه هرگلی گرسنکر نخرارنر تکنک یه فرونک سیرلی برکامنر ایسور منگ هواکفلنگ خسلو همار یرکون یوتیز մեկը կոչվում է գործարարություն, իսկ մյուսը կոչվում է բարեգործություն։ Այս երկուսը իրար հետ շատ կապակցված է։ Դժվար է պատկերացնել, եթե մարդը հաջող չէ որևէ ոլորտում գործարարության, ընդ որում կապ չունի գործարարության չափ, ապա նա հնարավորությունը չունենա կամ ցանկությունը չունենա զբաղվել նաև բարեգործությամբ։ Բայց խոսելուց առաջ կուզենայի նշել, որ այսօր առանձնահատուկ օր է, շատ հատուկ օր է, ոչ թե նրա համար, որովհետև հավաքվել ենք խոսելու բարեգործության մասին կամ գործարարության մասին, այլ նախ և առաջ նրա համար, որ այսօր երեխաների համաշխարհային օրն է։ Եվ կարծում եմ, սա շատ կարևոր է, որովհետև եթե մտածենք մի քիչ ավելի խոր, ապա կտեսնենք, որ երկու գործնեայության ակունքներում եւ հիմքում հենց նույն գաղափարն է երեխաների, այսինքն մեր ժառանգության հաջորդ սերունդի, երեխաները նաեւ մեր ընտանիքն են, երեխաները նաեւ մեր հայրենիքն են եւ մեր ապագան։ Չեմ կարծում, որևէ մեկը գործարարությամբ կամ բարեգործությամբ զբաղվում է զուտ իր անձի համար, կամ զբաղվում է իր անձնական եսի կամ իգոյի համար, վերջո զբաղվում է իր ընտանիքի, երկրի և մեր ողջ հայ ժողովրդի բարության համար։ Այնպես որ կրկին անգամ ուզում եմ ձեզ բոլորին շնորհավորել, մաղթել, որ ձեզնից յուրաքանչյուրի ընտանիքում և մեր ողջ հանրապետությունում և Արցախում և Հայաստանում երեխաները ապրեն բարեկեցիկ, ուրախ, հոյակապ, գուցե լավագույն կրթությունը ստանան աշխարհի, և միաժամանակ այդ երեխաները պատրաստ լինեն աջակցելու, օգնելու, իրենց ներդրումը բերելու և եթե կարիքը լինի, նաև պաշտպանելու մեր հայրենիքը, բայց հուսամ այդ կարիքը չլինի իրենց դեպքում և հուսամ մենք կարողանանք հարցերը լուծել, որպեսզի երեխաներին թողնենք ավելի պայծառ ապագա։ Հիմա խոսելով գործարարության մասին, ես վստահ եմ, որ պարոն վարչապետը իր ելույթի մեջ կանդրադառնա իր կառավարության գործնեայության մասին, կանդրադառնա նաև ապագա ծրագրերի մասին, կանդրադառնա իր տեսլականի մասին, տնտեսության և ներդրումային զարգացման։ Հետևաբար ես կուզենայի օգտագործել այս առիթը խոսել ձեր հետ վերջին ամիսների իմ դիտարկումների մասին։ Մասնավորապես արդ երկրում մեր երկրի նկատմամբ վերաբերմունքի և ինչպիսի կերպար ունենք մենք, ինչպիսի իմեջ ունի Հայաստանը այսօր։ Վերջի ամիսներին առիթ եմ ունեցել Միացյալ Նահանգներից Շվեցարիա, Ֆրանսիա, Մեծ Բրիտանիա, Իտալիա բոլոր երկրներում հանդիպումներ ունենալ ոչ միայն քաղաքական գործիչների, վերլուծաբանների հետ, այլ նաև գործարար լայն շրջանակների հետ, ընդ որում այդ շրջանակները բավականին լայն սպեկտր ունեին, սկսած օրինակ ասենք ուտելիքի ոլորտում կամ ասենք գյուղատնտեսության ոլորտում, Դանոն, Նեսլեից սկսած Սոդյալ, ֆրանսիական միջև Ինալկա, իտալական մեծ ընկերությունները, հանդիպումներ ունեցել նաև ինֆրա ենթակառուցվածքային կամ ասենք կառուցողական կամ շինարարական ընկերությունների հետ, օրինակ Իտալիայի շինարարների ասոցիացիայի, նույնը ֆրանսիացիների հետ, շատ մեծ բանկերի հետ, բայց առանձնահատուկ իմ ուշադրության կենտրոնում են եղել նոր տեխնոլոգիաների, էլեկտրոնիկայի ոլորտը, ինչու՞, որովհետև իհարկե Հայաստանը պետք է ունենա համաչափ տնտեսություն, որտեղ ամեն ինչ պետք է զարգացած լինի, բայց այն լոկոմոտիվը, որ մեզ 21-րդ դարում առաջ պետք է տանի և դարձնի աշխարհի լավագույն երկրներից, առաջադեմ երկրներից մեկը, որը հնարավոր է 21-րդ դարում մեր նման ժողովրդի և մեր նման պետության համար, իհարկե նոր տեխնոլոգիաներն են, որը ամբողջ սպեկտրով, ոչ միայն ասենք IT սեկտորից սկսած, այլ միջով բիոտեխնոլոգիաներ։ Եվ ուզում են ձեզ ուղղակի փոխանցել այն, ինչ որ ստացել եմ իրենցից։ Ուզում եմ ձեզ փոխանցել, որ Հայաստանի նկատմամբ վերաբերմունքը այսօր և Հայաստանի իմիջը և մեր ժողովրդի իմիջը շատ դրական է։ Սրանք բան չեն, գովեստի խոսքեր չեն, սրանք իրականություն են, որոնք դուք պետք է իմանաք զուտ գործնական նաև իմաստով։ Եվ պատճառները փորձեմ թվարկել մի քանի պատճառ, որոնք գուցե դասագրքային են, որոնք գուցե պարզ են, հասկանալի են, բայց կարծում եմ էական են այդ պատճառները։ Եվ իհարկե կթվարկեմ ոչ իրենց կարևորության աստիճանով, այլ ուղղակի մեկը մյուսի հետևից։ Նախ և առաջ եկեք հիշենք անցած մի քանի տարիները։
դրսում ապրող հայերի եւ իհարկե ոչ հայերի համար նախ եւ առաջ Հայաստանը վերջին տարիներին հիշատակվել է մի քանի առիթով։ Մեկը Եղեռնի 100-ամյակն է։ Ուզենք թե չուզենք, այդ 100-ամյակը, որ աշխարհով մեկ նշվեց Մոսկվայից, Երևանից իհարկե սկսված, Մոսկվայից միջև Վատիկան, Հռոմ, Վաշինգտոնից միջև Լոնդոն, ամենաբարձր մակարդակով վերաբերմունքը մեր ժողովրդին եւ մեր ժողովրդի պատմությանը եւ մեր ժողովրդի կերպարին, մեր տեսակին էապես փոխեց։ Այսինքն կրկին անգամ մենք ներկայացանք աշխարհի առջև որպես մի ժողովուրդ, որը ունի սկզբունքներ, որը այդ մեծ եղերնը վերապրել, այսինքն ուժեղ ժողովուրդ, որին ուզեցին ոչնչացնել, բայց նա իր ամուր կանգնած է իր ոտքերի վրա։ Իհարկե, այս տարվա ապրիլյան դեպքերը ուղղակի Հայաստանին բարձրացրեցին ամենաբարձր մակարդակի, որտեղ այսօրվա աշխարհը, որը աշխարհ է, որտեղ ամեն ինչ վստահորեն կայուն ձևով կարող ենք ասել, որ ամեն ինչ անկայուն է, անկայուն աշխարհում պրոցեսներ, որոնք տեղի են ունենում մարդկային ձևով, գեղեցիկ ձևով, դառնում են արժեքավոր։ Հայաստանը այսօր ինչ որ իմաստով ունիկալ, յուրօրինակ երկիր է, որտեղ մեծ փոփոխություն է տեղի ունեցել, պատմական փոփոխություն, հեղափոխություն է տեղի ունեցել, բայց շատ պարզ եւ մարդկային ձևով։ Եվ մենք ինչ որ իմաստով յուրօրինակ ենք, որտեղ ասում ենք անհանգիստ աշխարհի մեջ կամ մի տեղ, որտեղ որ իսկ ձևով հեղափոխություն է կատարվել։ Այսինքն, սա ես ուզում եմ ասեմ, որ ամենաբարձր մակարդակներում, գործարար շրջանակներում մարդկանց գիտակցության մեջ կա, որ Հայաստանը տարբեր է, Հայաստանը յուրօրինակ է։ Հետևաբար Հայաստանի նկատմամբ վերաբերմունքն է տարբեր։ Իհարկե, չեմ կարող չնշել նաև ֆրանկոֆոնիայի փայլուն անցկացումը Հայաստանում, իհարկե պետք է շնորհակալության խոսքը ասել տարիների, վերջին մի քանի տարիների ընթացքում հայկական դիվանագիտությանը այս հաջողության համար, որ հնարավոր եղավ, եւ իհարկե կառավարությանը, պարոն վարչապետ, փայլուն կազմակերպելու, եւ երեք ես հրամանագիր ստորագրեցի մի քանի անհատների շնորհակալություն եւ պարգևներ տալու համար, ֆրանկոֆոնիան լավ կազմակերպելու համար։ Սա էլ ներդրում ունի։ Սրանք երկրի իմեջն է, մենք հատուկ երկիր ենք, այսօր մարդիկ հատուկ հետաքրքրություն ունեն։ Հիմա գնանք դասականներին։ Փաստը, որ Հայաստանում այսօր հայտարարված է եւ իրականացվում է կոռուպցիայի դեմ պայքարը, աննկատ չի անցնում աշխարհում եւ Միացյալ Նահանգներում եւ Ռուսաստանում եւ Եվրոպայում։ Եվ սա շատ դրական երևույթ է։ Իսկապես սա շատ դրական երևույթ է։ Խոսքը գնում է ընդհանրապես կոռուպցիայի մասին եւ խոսքը գնում է նաեւ մասնավորապես դատաիրավական համակարգում այն քայլերի մասին, որտեղ մենք ուզում ենք, որ դատարանը դառնա այն դատարանը, որի մասին մենք երազում ենք, որտեղ չի կարող բիզնեսը զարգանալ, երկրում ներդրումներ լինել, եթե մարդիկ չեն վստահում դատարանին։ Եթե ուշադիր լինենք, աշխարհի ամենահայտնի ներդրումային կամ ծավալ ունեցող երկրները անպայման ունեն լավագույն դատաիրավական համակարգ։ Ինչու են աշխարհում այսօր հայտնի անգլիական օրենքը, շվեցարական օրենքը, կամ ասենք շվեդական օրենքը, կամ նորենք նույնիսկ օրենքները Սինգապուրի, որտեղ մարդիկ վստահում են դատարանին։ Դատարանը իհարկե վերջի տեղն է, որ երկու գործարը պետք է գնան։ Պետք է լեզու կտնեն միջև դատարան գնալ։ Բայց եթե դատարանին չես վստահում, ապա դժվար է լինել։ Եվ իհարկե ես շատ կցանկանայի, որ Հայաստանում մեկ ուրիշ դատական համակարգ նույնպես զարգանար, որը արբիտրաժի դատարանն է, այսինքն երկխոսության բանակցելու մեկ ուրիշ էլեմենտ։ Մենք ունենք օրենքները, այդ օրենքները վատը չեն, բայց ցավոք սրտի, այսինքն մշակույթ արբիտրաժի չունենք։ Հիմա մեկ ուրիշ դասական էլեմենտ դա բանկային և ֆինանսատնտեսական համակարգն է։ Իհարկե շատ էական եմ ես համար, եւ ճիշտն ասած ես ամեն առիթով օգտագործում եմ այն փաստը, որ Հայաստանում հեղափոխություն տեղի ունեցավ, բայց մեր եւ դրամը եւ բանկային համակարգը ուղղակի անփոփոխ մնացին։ Սա հսկայական առավելություն է մարդկանց գիտակցության մեջ, որ Հայաստանը կայուն տնտեսական համակարգ ունի, եւ եթե Հայաստանում եւ արժույթը եւ բանկային համակարգը դրամատիկ փոփոխությունների ընթացքում կայուն են դնում, հետեւաբար Հայաստանին կարելի է վստահել։ Այս դասական կոչված խնդիրների թիվը ես կարող եմ շարունակել, բայց ավելացնեմ միայն մեկը, որ շատ էական է՝ հայ մարդու կերպարը։ Եվ այդտեղ նորից իմ շնորհակալության խոսքը ուզում եմ ուղղել մեր հայրենակիցներին Մարավան Սփյուռքում, Պողս Սփյուռքում, սկսած Ռուսաստանից, մինչև Լիբանանից, մինչև Արգենտինա, մինչև Միացյալ Նահանգներ,
որտեղ տարիների ընթացքում, տասնյակ տարիների ընթացքում աշխարհում ստեղծվել է հայ գործարար մարդու կերպար, եւ այդ կերպարը ազնիվ աշխատասեր մարդու կերպարն է։ Հայի կերպարը դա է, ազնիվ աշխատասեր մարդու կերպարը, եւ սա մեծ արժեք է գրավչության համար, մեր երկրի, մեր հայկական բիզնեսի համար, եւ պետք է ամեն ինչ անենք, որ այդ կերպարը անսասան մնա։ Խորին շնորհակալություն եմ հայտնում ոչ միայն Հայաստանի Հանրապետության, Արցախի բոլոր մեր գործարարներին, այլ նաև մեր Սփյուռքի բոլոր հայ աշխատավորներին, գործարարներին, որտեղ նրանք են ստեղծել այս աշխատասեր ազնիվ ժողովրդի կերպարը։ Հիմա երկու խոսք բարեգործության մասին։ Իհարկե գիտեք, որ այսօր քրքին կարևոր օր է, որովհետև Տելետոնն է տրադիցիոն համահայկական հիմնադրամի։ Հիմնադրամը ստեղծվել է 90-ականների սկզբին, ստեղծվել է Հանրապետության առաջին նախագահի Լևոն Տեր-Պետրոսյանի ուժերով եւ գործել է այս բոլոր տարիները, եւս տրադիցիայի նախագահ, հոգեբարձությունների խորհրդի նախագահն է եղել, որ հիմա ես եմ ստանձնել։ Վարչապետի հետ մեր առաջին հանդիպման ժամանակ տարեկան ժողովի այս մայիսին դրվեց խնդիր, հստակ խնդիր գործադիր տնօրինության առջև, որ 20-րդ դարի վերջում ստեղծված հայկական համահայկական հիմնադրամը պետք է ձևավորվի, ձևափոխվի, դառնա 21-րդ դարի։ Շատ պարզ պատճառներով ժամանակը փոխվել է։ Գործարարների մի մեծ մասը, բարերարների մի մեծ մասը հինը չեն, ավելի երիտասարդ։ Ձեր նույնիսկ նայում եմ, շատ երիտասարդ դեմքեր կան, որոնք երևի 30 տարի առաջ կամ դեռ չէին ծնվել, կամ այնքան երիտասարդ էին, որ չհիշեին ինչ է կատարվում այդ օրերին։ Եվ աշխարհում է այդպես, երիտասարդների դերը մեծ է, երիտասարդ գործարարների հաջող մարդկանց դերը մեծ, հետևաբար նաս պետք է ներգրավել։ Պես որ խնդիր է դրված։ Մեր համահայկական բարեգործական կառույցը կարևոր է, պատմություն ունի, հազարավոր մեր հայեր Հայաստանից դուրս վստահում են այդ կազմակերպությանը, կազմակերպությունը ունեցել է պրոբլեմներ, գիտենք, գործադիր տնօրենի հետ կապված, բայց ցույց տվեց, որ ինքը առողջ մարմին է, որտեղ հայտարարվեց մրցույթ, և ես ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ մոտ 40 հոգի դիմեցին, ընդ որում ոչ միայն Հայաստանից և արտերկրից, Ամերիկայից, Ռուսաստանից այդ մրցույթին, ուրեմն մարդիկ հավատում են։ Եվ ընտրվեց, կարծում եմ, լավագույն գործադիր տնօրենը։ Իհարկե, բարեգործական կառույցը բժշկի կամ բանկի նման կառույց է, պետք է վստահես։ Եթե բժշկի չվստահես, ինչպես կգնաս բժշկի մոտ։ Եթե բանկի գործնեությանը, բանկիրի չվստահես, ինչպես փողոտ կպահես։ Եթե բարեգործական կառույցի բյուրեղային մակրությանը չվստահես, ինչպես կարող ես նվիրաբերես։ Շատ էական է, որ այդ կառույցը եւ վստահեմ, որ եւ նույն այդ կառույցի գործադիր տնօրենի եւ տնօրենության առջեւ խնդիր է դրված նոր կոնցեպցիա, նոր մոտեցում ձևավորել, նոր ձևը մոտեցում ձևավորել բարեգործական կառույցի ապագայի համար։ Հիմա երկու բառ ավելացնեմ ընդհանրապես բարեգործության, եւ կարծում եմ այս բառերը մի քիչ դժվար են լինելու, որովհետև 2018 թվականը ոչ միայն մեր առաջին հանրապետության 100-ամյակն էր, ոչ միայն 2800 տարվա մեր Երևան քաղաքի տարելիցն էր, ոչ միայն հեղափոխության տարիներ ապրիլյան, որ ամբողջ աշխարհն է ճանաչում ես եւ հայերին, եւ իհարկե հեղափոխության լիդերի անունը այսօր ամենատարբեր ատյաններում, տարբեր մարդկանց կողմից Փաշինյանը գիտեն ով է, պարոն վարչապետ, ուզում եմ զգուշացնեմ ձեզ։ Բայց դա հետ միասին սա նաև 30-ամյակն է երկրաշարժի, սպիտակի երկրաշարժի։ Նորից 30 տարի, ուզում եմ խոսել դրա մասին, որտեղ այն մարդիկ, ովքեր 30 տարի առաջ են ծնվել, չեն հիշի։ Ես հիշում եմ այդ օրը, Հայաստանի գիտությունների ակադեմիայի, ուրեմն կոմպյուտերային կենտրոնի 6-րդ հարկում պրոֆեսոր Շուկուրյանի հետ խոսում ենք, երբ որ այդ շենքը սկսեց գնալ գալ։ Պատկերացեք, Երևանում էր, ձեզանից շատերը հիշում են։ Եվ հետո ուսանողների հետ մենք գնացինք օգնելու փլատակների տակից մարդիկ անել։ Թվերն եմ ուզում հիշացնել, ովքեր չեն հիշում։ 25,000 մարդ ըստ պաշտոնական տվյալների, բայց մինչև այսօր մարդիկ հավատում են, որ այդ թիվը շատ ավելի մեծ է եղել, որտեղ ուղղակի խորհրդային կառավարությունը թաքցրել է այդ թիվը։ 25,000, ավելի շատ մարդ է զոհվել մեկ օրվա մեջ, քան ստե ամբողջ Արցախյան պատերազմում։ 45,000-ից 50,000 մարդ փլատակի տակից հանել են։ Համարյա նույնն է, ինչ որ այսօրվա Գյումրիի բնակչությունը։ 500,000 մարդ անօթևան է մնացել։
Եվ ուզում եմ հիշեցնել եւ Սպիտակի եւ Վանաձորի եւ Գյումրիի մեր հայրենակիցները շատ համբերատար են եղել, գիտակցելով, որ այս բոլոր տարիների մենք հազար մի ուրիշ խնդիր ունենք լուծելու, իրենց պահանջը չեն պարտադրել մեզ։ Շատ բան է արված։ Վերցրեք նույն Գյումրին, այսօր շատ բան է արված եւ շինարարություն է արված եւ տարբեր անհատների կողմից չեն կարող մոռանալ պարոն Քրքրքորյանի մեզ ներդրումը, չեն կարող մոռանալ կառավարությունների ծրագրերը, ընդհուպ միջև Կումայրի ծրագիրը, բայց երբ որ այսօր Գյումրի է գնում, այդ նույն ցավը կա։ Բացի ամեն ինչից, ես այստեղ ուզում եմ խոսեմ նրա մասին, որ բարեգործությունը եւ գործարար գործնեությունը կարող են իրար հետ ապրել։ Ուզեք թե չուզեք, այսօր Գյումրին մեր պատմական քաղաք է։ Երևանը 2800 տարվա քաղաք է, գիտեք, 3 փողոցի իրար հետ կող կանգնած, որ 100 տարեկան են, չկա Երևանը։ Գյումրիում կա։ Եվ հիմա հյուսիս հարավը, որ կառուցում ենք, հյուսիս հարավի միջոցով 1 ժամից 1.5 ժամվա ճանապարհ է լինելու Երևանից Գյումրի, եւ այդ քաղաքը կերպար ունի։ Այդ մարդիկ բան են, հատուկ մարդիկ են, վարպետների, ուստաների քաղաք եղել, հատուկ մշակույթ ունեն, արվեստի, մշակույթի, թատրոնի, եւ այդ քաղաքը գեղեցիկ է, եթե կարողանանք վերանորոգենք։ Եվ հիմա ձեզ երկու թիվ ասեմ, որ ցավագին է։ Անցյալ տարի ինձ տված պաշտոնական տվյալների, նախ անցյալ տարի Գյումրի այցելել են 30,000 մարդ, իսկ Արցախ 18,000։ Եթե Արցախ այցելած մարդկանց 18,000-ի մի մասը համարենք, որ նրանք ծնողներն են, որ գնացել են իրենց ծառայող զավակներին տեսնելու, ապա հաշվեք, թե քանի հոգի է այցելել Արցախ։ Եվ քանի հոգի է այցելել Գյումրի, 30,000-ից երևի 20,000-ը գյումրեցիներն են, որ եկել են իրենց ընտանիքներին տեսնել, որովհետև Գյումրին այսօր շատ ավելի փոքր է, քան ստե նախկինում։ Եվ ըստ ինձ տված ինֆորմացիայի, Վրաստան անցյալ տարի Հայաստանից այցելել են զրացական վիճակագրության 1,700,000, լավ թող լինի 1,000,000, 1,000,000։ Հայրենասիրությունը մենակ նա չի, որ սահմանի վրա պաշտպանենք հայրենիքը, հայրենասիրությունը նաև նա է, որ շաբաթ-կիրակի օրը երեխային վերցնենք, գնանք Գյումրի այցելելու, եւ այդ շաբաթ-կիրակի օրը մեր ծախսերը այնտեղ իրականացնենք։ Այնպես որ իմ կոչը ձեզ հետեւյալն է, եւ լուրջ եւ անլուրջ, ձեր շաբաթ-կիրակին ընտանիքներդ անցկացրեք Վանաձորում, Սպիտակում, Իջևանում, Լորիում, որտեղ ուզում եք, Գավառում, Արցախում անցկացրեք։ Եթե որ կունենանք ոչ թե 30,000 այցելու, այլ 300,000, այդ քաղաքը ուրիշ քաղաք կդառնա։ Եվ հյուրանոցը կկառուցվի, եւ դուք ռեստորաններ կկառուցեք, եւ այլն, եւ այլն։ Այնպես որ իմ խոսքը ուզում եմ ավարտել բարի մաղթանքներով, կոչ անելով ձեզ որպես գործարարների, նախ եւ առաջ վստահ եղեք, որ մեր երկրի կերպարը աշխարհում մեկ շատ դրական է այսօր, եւ իրականում, եթե պիտի օգտագործվի Հայաստանը որպես դարպաս եվրազիական տարածք եւ որպես դարպաս դեպի միջին արևելք, լոկոմոտիվը այդ գործնեայության արտասահմանյան դրսի եկած ընկերությունների համար դուք եք։ Նրանք չեն կարող դատարկ տեղը, գործընկեր են մտնելու։ Եվ վստահ եղեք, որ լավագույն ժամանակն է, որ մենք հայերս մեկ անգամ եւս մի հեղափոխություն անենք, եւ այդ հեղափոխությունը տնտեսականը պետք է լինի։ Եվ երկրորդը, կոչ եմ անում ձեզ աջակցել հիմնադրամին, եւ կոչ եմ անում իհարկե շաբաթ-կիրակի անցկացրեք Երևանից դուրս։ Շնորհակալ եմ։